Թուրքիայի, Իրանի և Ռուսաստանի առաջնորդները նոյեմբերի 22-ին հանդիպելու են Ռուսաստանի Սևծովյան Սոչի քաղաքում քննարկելու Սիրիայի հարցը։ CNN Թուրք Անադոլու գործակալությունները վկայակոչելով Թուրքիայի նախագահի վարչակազմի աղբյուրները հաղորդում են, որ ակնկալվում է հանդիպմանը կմասնակցեն երեք երկրների նախագահները՝ Վլադիմիր Պուտինը, Ռեջեփ Էրդողանը և Հասան Ռոհանին։ Թուրքիայի նախագահի մամուլի խոսնակ Իբրահիմ Քալինը ասել է, որ երեք գերաշխավոր երկրները քննարկելու են Սիրիայում բռնությունների դադարեցման և անվտանգության գոտիների հետ կապված հարցերը, որոնք ձևավորվել են Աստանայի բանակցությունների արդյունքում։ Նա նշել է, որ կողմերը քննարկելու են նաև Սիրիային հումանիտար օգնություն տրամադրման, ինչպես նաև Ժնևի գործընթացը առաջ մղելու հնարավորությունները ուղղված հակամարտության քաղաքական կարգավորմանը համաձայն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի թիվ 2254 բանաձևի։ Թուրքիայի փոխվարչապետ Բեքիր Բոզդաղը Ստամբուլում լրագրողներին ասել է, թե մեր նախագահը շուտով նորից կլինի Ռուսաստանում։ Թուրքիայի հետ միասին Ռուսաստանի նախագահ Պուտինը և Իրանը կանդրադառնան Աստանայի բանակցություններին և Սիրիայում քաղաքական անցումային գործընթացին։ Նրանք կարևոր գնահատականներ կտան, ասել է Թուրքիայի փոխվարչապետը։ Հիշեցնեմ, Թուրքիայի նախագահ Էրդողանը բոլորովին վերջերս նոյեմբերի 13-ին Սոչիում հանդիպել էր Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին։ Լրագրողները Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովից հետաքրքրվել են, թե ինչու է Ռուսաստանի և Թուրքիայի նախագահների այդպիսի շատ հաճախակի հանդիպումների անհրաժեշտություն առաջացել, և նա պատասխանել է, թե դրանք տարբեր ձևաչափի հանդիպումներ են։ Հիմա խոսքը երրակողմ ձևաչափի մասին է, հենց այս երեք երկրները՝ Ռուսաստանը, Թուրքիան և Իրանն են հանդիսանում Սիրիայում անվտանգության, կայունության ապահովման և քաղաքական կարգավորման գործընթացի երաշխավորները, ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակը։ Ըստ Կրեմլի հաղորդագրության, երեք երկրների առաջնորդները Սոչիում քննարկելու են Սիրիայի իրավիճակի երկարատև նորմալացում ապահովելու հետագա քայլերը։ Հիշեցնեմ, անցած տարեվերջին Ռուսաստանը, Թուրքիան և Իրանը Սիրիայի հարցով բանակցություններ սկսեցին, որոնք անցկացվում են Ղազախստանի մայրաքաղաք Աստանայում։ Եկող ամիս դեկտեմբերին Աստանայում կայանալու է բանակցությունների հերթական փուլը։ Սա Ժնևի խաղաղ գործընթացին զուգահեռ սկսված նոր նախաձեռնություն է։